Զորիկ, это կաշն է, Զորիկ, это։ Կարելի է իհարկե մանրամասն շարադրել Միրզոյանի ամբողջ կենսագրությունը, սկսած նրա մանկությունից մինչև այսօր։ Սակայն այդ ամենը կարելի է կարդալ տարբեր հանրագիտարաններում և Էդվարդ Միրզոյանի մասին գրված տասնյակ հոդվածներում և գրքերում։ Բայց չոր տողերի ետևում չի կարելի տեսնել այն հետաքրքիր անձնավորությանը, ինչպիսին է Էդվարդ Միրզոյանը։ Նա անկրկնելի է։ Նրա հետ հետաքրքիր է զրուցել թե տարեց մարդկանց և թե երիտասարդներին։ Այստեղ պետք է հավատաք խոսքիս, եթե չեք առնչվել նրա հետ։ 1999 թվի դեկտեմբերի 31-ին երեկոյան 12-ից 10 պակաս ես զանգահարեցի իմ մտերիմ ընկերոջ Ալեքսանդր Հարությունյանին տուն։ Ասի, կոչիկ ջան, մենք քեզ հետ պլստալով մտնում ենք 3000-ամյակ։ Գիտես ինչ, քանի կանք ավելի հաճախ հանդիպենք։ Երբ որ չենք լինի, մի բան կմտածենք։